Թատրոնը մի վայր է, որտեղ կա ազատություն, կա հոգու ժայթքում, որի փոխանցողները դերասաններն են։ Գյումրու Վարդան Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնն ունի բազմամյա տարեգրություն։ Այն հարուստ կենսափորձ եւ վարպետ դերասանների դարբնոց է եղել։ Այսօր էլ թատրոնում ծնունդ են առնում այնպիսի դերասաններ, ովքեր հանդիսատեսին ասելիք ունեն։ Այդպիսին է Տիգրան Գաբոյանը։ Նրա տպավորիչ դերակատարումները շատ անգամներ են զարդարել Վարդան Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնի բեմը։ Դերասանական տաղանդը նրան ժառանգաբար չի փոխանցվել, սակայն մեծացել է թատերասերների ընտանիքում։ Ամեն ինչ սկսվել է դպրոցահասակ տարիքում, երբ հաճախել է Գյումրու գեղագիտական ազգային կենտրոն։ 50 թվականին, ընդամենը 10 տարեկան է, երբ հաճախեցի գեղագիտական ազգային կենտրոն։ Գրեթե բոլոր խմբերում եղել եմ, սկսած քանդակի բաժնից, նկարչության բաժնից, գորգագործություն, բար եւ վերջում զանգարանք թատերական բաժնի, հա, խմբի վրա, որտեղ գրեթե 2 տարի սովորել եմ այդ խմբում։ 95 թվականին, երբ թատրոնի գեղարվեստական ղեկավար եւ տնօրեն եկավ Ալբերտ Մկրտչյանը, քանի որ կար բարի ավանդույթ միշտ թատրոններում ունեցել է թատրոնի գիծ ստուդիաներ, Ալբերտ Մկրտչյանը որոշեց որպեսզի թատրոն կան երիտասարդներ եւ բացել ստուդիան։ Ես Տիգին Սուսաննա Բաղդասարյանի օրդորով եկա ստուդիայի քննություններին մասնակցեցի, ընդունվեցի։ 97 թվականին, արդեն երբ որ բացվեց Արվեստների ակադեմիայի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի մասնաճյուղը, առաջին դիմորդն եմ եղել եւ վերջում առաջին շրջանավարտը։ Գյումրիում դժվար են ճանաչման ու հարգանքի արժանանում։ Դերասան Տիգրան Գաբոյանին հաջողվել է հարթել այդ ճանապարհը։ Թատրոնում է ամփոփված իմ ողջ կյանքը։ Այստեղ եմ ես հասակառել եւ կայացել որպես մարդ ու դերասան։ Այսպես է բնութագրում թատրոնի հանդեպ իր զգացմունքներն ու սերը Տիգրան Գաբոյանը։ Առաջին հանդիպումը իմ դերասանական, այսպես ասած, արվեստի հետ, որի մեջ մտավ, դա 93 թվականին էր, երբ թատրոնում բեմադրվեց Լևոն Շանթի Ինգաց Բերդի Իշխանուհին։ 90-ական թվականներին փող էին տալիս, որ ես գնայի Հացառնեի, ես գալիս տոմսեի առնում եւ ներս էի մտնում։ Հետո Գրիգորյան Սամվելին, երբ որ ասեցին, որ ես մարդ այսպես բաներ է անում, ես երեխան, ինձ տվեց Գրիգորյանը մշտական հրավիրատոմս, որ ես այդ տոմս չառնեի այդ թատրոն։ Ես բոլոր ներկայացումներին գալիս նայում էի, եւ ամեն անգամ նայում էի առաջին անգամ ապրես։ Տիգրան Գաբոյանն իր բեմական կյանքի ընթացքում հանդիպել է շատ տաղանդաշատ դերասանների։ Նրա համար դերասանի ժողովրդի հարգանքն ու սերը վայելելու առաջին նախապայմանը կրթված գրագետ, ինչպես ինքն է ասում, ինքնատիպ ներկայանալն է։ Ես կողմնակից եմ, որ մարդ պետք է լինի կամ լավը, կամ ընդհանրապես չպետք է լինի։ Ես միջին չեմ սիրում։ Մարդ պետք է իր գործի մեջ ճանա, հասնել, աշխատասիրություն ունենալ և օբյեկտիվ նայել ինքն իրեն։ Իր բեմական գործունեության ընթացքում մարմնավորել է շուրջ 50 կերպար։ Դերասանը շատ է կարևորում հանդիսատես դերասան անմիջական կապը։ 2008 թվականին, երբ որ ավերիչ երկրաշարժի 20-րդ տարելիցին նվիրված ներկայացում ենք բեմադրել Ուրե քաղաք անող ճանապարհը, ես տեսարան ունեի, երբ որ իջնում էի դալիճ և խոսում էի մարդկանց հետ։ Ինձ թվում էր, թե ես կարողանայի, որովհետև փորձերին դատարկ դալիճի աթոռների հետ էի խոսում, բայց երբ որ հանկարծ հանդիսատեսը նստած էր և իմ ամեն մի խոսքին մարդկանց աչքերից արցունքներ էին ընկնում, ես չկարողացա ինձ պահել։ Հանասարսափելի բաներ, այդ էներգետիկ դաշտը, որ իրենք ինձ տվեցին, ինձ թվաց, թե ես հիմա վերջ, ես չեմ կարողանա շարունակել, մի կերպ եմ կարողացել ինձ հավաքել։ Եվ հետո նման դեպքեր հաճախակի եղան արդեն, ես ինքս ինձ սկսեցի դաստիարակել վերջին ներկայացումը Արշիլ Գորկին, արվեստագետին ներկայացնելը, նկարչին ներկայացնելը, այն էլ մի արվեստագետի, որի մասին հակասական տեղեկություններ մենք ունենք, բայց ունենք մի փաստ իր ստեղծագործությունները, իմ համար դա դուրս ձեռբերում էր։ Այսպես շատ մոտիկ բարգել հողի ու նայել խոտի, բարգել մեր հողի ու նայել այսպես խոտի։ Աջեմյանական բեմում խաղալը Տիգրան Գաբոյանի համար մեծ պատիվ ու պատասխանատվություն է։ Ընդհանրապես Աջեմյանի անվան թատրոնի բեմը, պես գեղարվեստորեն ասած, պահել է այն մեծերի ոտնահետքերը, իրանց շունչը պահել է։ Եվ իհարկե ակնածանք ու մեծ պատասխանատվություն պետք է ունենալ իսպեմ բարձրանալու համար։
Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով Գյումրու Վարդան Աջեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի հիմնադրման 150-ամյակի առիթով և թատերական բնագավառում ունեցած մեծ վաստակի համար Տիգրան Գաբոյանին շնորվել է վաստակավորի կոչում։ Այն հարցին, թե ինչ տվեց կոչումը Տիգրան Գաբոյանին, դերասանը պատասխանեց. Ամենը գնահատական քո կատարած աշխատանքների և պարտավորեցնող ինչ-որ հանգամանք պարտավորեցնում է, որ էլ ավելին ձգտես, հասնես, ավելի շատ աշխատասիրություն ունենաս։ Հիմնականում շատ պարտավորեցնող ես սարսափում եմ այդ մտքից։ Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։